Բոլորին հայտնի է, որ 2023 թվականը ըստ չինական աստղագուշակի կատվի, իսկ ճապոնական աստղագուշակի ճագարի տարի է։ Առաջին հայացքից կենդանիները ոչ մի ընդհանուր բան չունեն, բայց երբ ընկնում են, հպարտ կանգնում են բոլոր 4 ոտքի վրա։ Ասում են, այս ունակությունը փոխանցվում է մարդուն։ Ենթադրվում է, որ ճակատագիրը միշտ ժպտում է ճագարի տարում ծնվածներին։ Նրանք աչքի են ընկնում իրենց յուրահատուկ ճաշակով։ Մարդիկ սիրում են նապաստակին, քանի որ այն միշտ բաց է նոր շփումների համար։ Նապաստակների ֆերմայում ենք։ Բնավորության գծերն իրոք որ հաստատ ունեն։ Մանրամասնում է ֆերմայի տնօրենը։ Այս ցեղատեսակը շատ մաքուր է, բերված է Եվրոպայից բոլորը։ Ամեն մեկը իրանով վերցրած, բոլոր տարբեր բնավորություն։ Տեսեք, ես մեկին մոտեցա, ասեցիք կկծի։ Կան մեջները, որ խելոք են։ Փաստորեն իրանք ունեն իրանց որոշակի բնավորություն։ Շատ ահավոր տարբեր են։ Ահավոր տարբեր են բնավորություններով։ Կարող է մի հատ թխկոցի ստրես ապրեմ, սկսեմ միանգամից բոլորը ոտերով խփել գետնին։ Նրանք սիրում են պարծենալ, բայց չեն էլ թաքցնում իրենց արժանապատվությունը, նրանք իսկական հետախույզներ են։ Նապաստակին հետաքրքրում է ամեն ինչ, նա հետաքրքրվում է ամեն ինչով, սիրում է սովորել։ Նրանք պատրաստ են դժվարություններին և հազվադեպ են կորցնում հավասարակշռությունը։ Նապաստակի տարում ծնված մարդիկ կարողանում են ամուր ընտանիք ստեղծել, սիրում են երեխաներին և պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն նրանց։ Նապաստակի տարում ծնվածների բարի սիրտը մարդկանց դեպի իրեն է գրավում և հեշտություն կարող է գործ ընկերային հարաբերություններ հաստատել բոլորի հետ, ամեն ինչ նախապես հաշվարկելով ու կշռադատելով։ Այս պահին ես գտնվում եմ Նոր Հայաստան հեռուստաընկերության իրական լուրերի տաղավարում, բայց այս անգամ ոչ թե միջազգային լուրեր եմ հաղորդելու, այլ փոքրիկ հարցազրույց եմ ունենալու իրական լուրերի մեկնաբան Սիրա Կոհանյանի հետ, ով ծնվել է նապաստակի տարում։ Ողջույն, Սիրակ։ Ողջույն։ Ես կցանկանամ հասկանալ, թե նապաստակի տարում ծնված մարդիկ ինչպիսի բնավորություն ունեն։ Կնկարագրես մի քիչ քեզ։ Բնավորությամբ շատ հանգիստ են, բայց ես այդպիսին չեմ։ Ես երևի ավելի շատ դեպի կատվի կողմն եմ գնում։ Բնավորությամբ շատ հանգիստ են, էմոցիոնալ են և միևնույն ժամանակ զուսպ են շատ։ Իսկ ընդհանուր առմամբ ճագարները, նապաստակները, հա, շատ խելացի են, դա չի երևում, ինձ թվում է պետք է, որ արդեն պարզիներ, որ շատ խելացի են ու շատ լավ խորհրդատու ընկերներ են իրանք, որովհետև այն խնդիրները, որ լսում են իրենց դիմացինից կամ ընկերներից, այսպես կոպիտ ասած, նրանք երբեք չեն բարձրաձայնում, նրանք չեն ցանկանում, որպեսզի նաև իրանց անձնական կյանքը ինչ-որ մեկը իմանա, այսինքն իրանք չեն բարձրաձայնում, բայց լսում են իմ մասին ու շատ լավ խորհրդատուներ են հանդիսանում։ Իսկ դες նապաստակներին ասոցացնում են վախկոտության, չգիտեմ, ինչ-որ նաև արագաշարժ լինելու, իսկ այդ բնավորության գծերը։ Բնավ մենք վախկոտ չենք, մենք կարող է շատ նուրբ մաշկ ունենանք, այսինքն այն առողջ քննադատությունը, եթե ինչ-որ բան կարող է հետագայում ավելի լավը կառուցի, մենք կարող ենք այդ քննադատություններից շատ վատ զգալ մեզ իրականում։ Ես այդպիսին եմ ամենայն դեպս, թեկուզ և առողջ քննադատությունը իմ համար ստրես է։ Միգուցե ցույց չեմ տալիս, դա էլի ճագարներին բնորոշ տեսակ է, որ ցույց չենք տալիս, այնից զգում ենք։ Լավ, եզրափակելով, ամփոփելով, կցանկանամ հասկանալ, ինչ սպասելիքներ ունես 2023-ից։ Ես կարծում եմ, որ այս տարին և ոչ միայն մեր այս տարի կամ ճագարների համաստեղության տակ ծնված մարդկանց տարինը, սա պետք է լինի ամբողջ աշխարհի ժողովրդների տարի, սա պետք է լինի խաղաղության տարի նամանավանդ Հայաստանի համար, սա պետք է լինի խելքի զարգացում մեր հակառակ պետության ժողովրդի նկատմամբ, նրանք պետք է վերջո սթափվեն, նրանք պետք է հասկանան, որ այն ինչ անում են մեր նկատմամբ, ուղղակի անմարդկային է։ Ես վստահ եմ, որ մեր տարին, իմ տարին, գալիք տարին, դա կլինի մեր խաղաղության ամենակարևորը տարի։ Եվ ինչ ունես փոխանցելու, շնորհավորանք գուցե։ Այո, արդից օգտվելով ուզում եմ շնորհավորել մեր ամբողջ աշխարհի հայությանը և ամենակարևոր բանը, որ ես մաղթում եմ, դա բոլորիս ընտանիքներում մանկան ճիչը ավելանա։
Իսկ թե ինչպես են ընտրվել կենթանակերպի նշանները, լեգենդն ասում է, երբ Բուդան իր մոտ է կանչում կենթանիներին, նրանցից 12-ն առաջինն անցնում են գետը և դառնում կենթանակերպի նշաններ։ Ի վերջո հենց այս տարում են ծնվել տաղանդավոր ու ականավոր մարդիկ, օրինակ Ֆիդել Կաստրոն, Ֆրենկ Սինատրան, Ալբերտ Էյնշտայնը, Ջուզեպե Գարիբալդին և այլք։ Ըստ չինական օրացույցի 12 կենթանակերպի նշանների, նապաստակը նրանց մեջ 4-րդն է, այն խորհրդանշում է երկրային մասնիկներին։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Լուսինե Ղարսայան, Մկրտիչ Ոսկանյան, Գորգ Ազարյան, Իրական Լուրեր։